Մի թողեք, որ Նիկոլ Փաշինյանը քաղաքացիական պայմանագիր կուսակցության միջոցով մեր հովանու ներքո Հայաստանը վերածի բռնապետության։ Հայաստանում ներկայումս չկա արդարադատություն, կա մեկ մարդու իշխանություն, մեկ մարդու համար գործող կազմված արդարադատություն, ազատություն քաղբանտարկյալներին, ազատություն Բաքվի բանտերում պահվող մեր հայրենակիցներին։ Էկրաններին տեսնում եք Մեր պայքարը մեկ իմաստ ունի։ Մեր պայքարի նպատակն է մեր բողոքի ձայնը բարձրացնելու, մեր բողոքի ձայնը հասցնելու եվրոպական երկրների առաջնորդներին, միջազգային հանրությունը։ 8 տարի շարունակ Նիկոլ Փաշինյանի վարած ապազգային քաղաքականության արդյունքում Հայաստանում հայ մարդը իր քաղաքական հայացքների պատճառով ենթարկվել է ու ենթարկվում է բռնաճնշումների։ Ամեն օր հայ մարդիկ իրենց քաղաքական հայացքների պատճառով հայտնվում են բանտերում։ Մեր եկեղեցականները, եկեղեցու առաջնորդները իրենց երկրի, իրենց պետության իրավունքների պայքարի համար այսօր շարունակում են ենթարկվել բռնաճնշումների։ Ազատություն քաղբանտարկյալներին։ Ազատություն Բաքվի բանտերում պահվող մեր հայրենակիցներին։